Այսինքն կոմենտներ էլի, մի հատ ինֆո տվեք, որ ամեն ինչ լավ է։ Ժողովուրդ ջան, զուգահեռ շատ հետաքրքիր էքսպերիմենտ եմ անում Telegram-ում։ Всё, Telegram-ում ես միացրեցի live chat, որտեղ որ միջոպը։ Всё, Telegram-ում ես միացրեցի մեր live voice chat-ը եւ այս ամեն ինչը ինչը որ անենք, զուգահեռ նաեւ Telegram-ում voice-ի տեսքով հայտնվելու է, հասկանում ենք, որ Clubhouse-ը իր անելիքներն անում է։ Ես ինչի՞ համար եմ կողքնայում, իրականում եթե դուք story-ին նայեցիք, տեսաք, որ ստեղ իմ մոտ շատ մեծ էկրանով, մի ոպե ցույց տամ, շատ մեծ էկրանով, սենց էսը տեսնում եք, մեծ TV-ով, կարող եք դուք ձեզ ձեռքով անել, մեծ էկրանով դրված է, ու ես զուգահեռ ընդեղ նաև կոմենտները ընդեղ ավելի լավ է երևում, զուգահեռ ընթացքում կնայեմ կոմենտներին էլ։ Եկեք մի քիչ խոսենք ռեգլամենտից, ինչ ենք այսօր անելու, այսօր խոսելու ենք Facebook-ի գովազդի կաբինետից, հատկապես այս վերջին փոփոխություններից հետո 14.5 update-ից հետո ինչա փոխվել։ Այսօր մի փոքր նորություններից կպատմեմ Smartology-ի, ու այդ ինձ նուրբ կանեմ, որ դուք չեք զգա, որ գովազդային դաթար է։ Նաև մի հետաքրքիր բան, ուզում եմ, որ այս վեբինարը մասնակցողները նաև որոշակի օգտակարություն ստանան, դրա համար այն մարդիկ, ովքեր որ այս վեբինարին կմնան մինչև վերջ կամ օրինակ ժամանակի 95%-ը, 90%-ը, լավ, 90%-ը, մի քիչ էլ շեմիջացնենք, այս վեբինարի ձայնագրությունները այդ մարդիկ կստանան, իսկ ով չէ, սորի չուվակի, յանի վինավատ, ուղակի ուզում եմ, որ տենց որոշակի կանոններ դնենք, ռուլեր դնենք ու այդ ռուլերով գնանք առաջ, եթե դեմ չեք սկսենք, հա, ու այսօր շատ եմ դեսթոպս շեյր անելու, մի շարք բաներ եմ ցույց տալու, որոնք որ սրբության սրբոցներն են, և ընդեղ շատ բաներ կա, որոնք որ երբևիցե ոչ մեկին ցույց չեմ տվել, նենց որ էլի հետաքրքիր կլինի, դմ, ուրեմն, գնացինք դեսթոպ շեյրինգով, հա, հան, լավ, մինչև բուն պրեզենտացիան, ես կուզեմ, որ մի հատ արձագանքեք նաև ով ա գործող մասնագետ, ով ա երբևիցե Facebook-ով գովազդ միացրել, հիմա ընթացքի մեջ ա, եթե գովազդ միացրել եք, տենց ինչ-որ մի ձև կապ տվեք, օրինակ դրեք պլյուս, ով երբեք չի միացրել, դրեք մինուս, հասկանանք ով ում բարեկամնա, հա, դեռ գովազդ միացնողներով ենք ստեղ, շատ լավ է, ֆանտաստիկ է, մեկը դաժե շատ-շատ է միացնում գովազդ, ըհեն, ունեցանք եւս մինուսներ։ Հիմա եկեք մի հատ էլ էլի տենց թեթև հարցում, հա, մեր գովազդ միացնողներից ով ունի կայք, եթե կայք ունեք եւ տրաֆիկի գովազդ եք միացնում, այդ դեպքում խնդրում եմ նաեւ օրինակ 10 միավոր դրեք, որ տարբեր ենք պլյուսներից ու մինուսներից, իսկ ովքեր չունեն կայք և պարզապես Facebook կամ Instagram են գովազդը միացնում, դուք էլ մի հատ մեկ դրեք, որ այդ տեսանկյունից ֆիդբեքը հասկանանք, երկուս, երեք, չորս, հինգ, վեց, փաստորեն քիչ մարդա, որ 7, հա, ավելի շատ
պարզապես տրաֆիկ ենք միացնում։ Լավ, այդ դեպքում եկեք, գնանք առաջ, հա։ Ստեղ ցենց ինչ-որ ճանաչողական բլոկ եմ դրել, տիպը եթե չեք ճանաչում Արտակ Քարությունյանին, ապա սա այն երիտասարդն է կարող եք ճանաչել։ Չգիտեմ, քչերը գիտեմ, որ ես ամենահին բլոգերներից եմ, տենց այս վերջերս շատ երկար մտածել եմ, թե ինչի համար դրա մասին չեմ ասում, բայց 2007-8 թվականներին բլոգ ունեի, ես դուք տեսնում եք artax.wordpress.com, առաջարկում եմ մտեք, եթե վեբինարից հետո ժամանակ ունենաք, մտեք կայք ընդեղ տեսեք ինչ ա կատարվում, ինձ թվում ա ձեզ էլ հետաքրքիր կլինի, տենց ես the founder, այս ինչ հետաքրքիր բանա, ես երկու հիմնարկների հիմնադիրն եմ, AMCG Agency-ն որպես թվային մարքեթինգի եւ social media մարքեթինգի ծառայություններ մատուցող ընկերություն, եւ Smartology-ն էլ, ում վեբինարի կաբինետով էլ հենց հիմա դիտում եք այս վեբինարները, իդեպ ֆիքսեմ, որ Smartology-ն դեռևս հիմնադրվել է 2016 թվականին, չգիտեմ, այդ ժամանակ թվային մարքեթինգի ու social media մարքեթինգի մասին պատկերացումները երևի մի փոքր այլ էին, ինչևից է։ Հա, մի հատ հետաքրքիր բան եմ ավելացրել, խոսքը վերաբերվում է մեր լոգոյին, Smartology, սա ասում են տենց թոքային խելքի նկարա, ուղեղի նկարա, ինչ է դրել, անկեղծ ես շատ եմ սիրում, չնայած հիմա արդեն սկսում եմ մտածել, որ թոքային նկարներից պետքա դուրս գալ, ու մի շատ կարևոր բան կա այս ամեն ինչի մեջ, մարքեթինգը ինքը երկու գլոբալ ուղղություն ունի, առաջինը համակարգային եւ երկրորդը էմոցիոնալ, այսինքն էմոցիոնալ եւ ռացիոնալ, հա, համակարգային ուղղությունը դա այդ կոշտ պատկերն է, որի արդյունքում, որ այսպես ասած, ֆիքսված է շատ ուժեղ կապերով, իսկ էմոցիոնալ կողմը այդ գույներն են, այդ երանգներն են, որը որ մարքեթինգին տալիս են այդ համնու հոտը։ Այստեղ մի հատ էլ սենց սլայդ եմ դրել, կարող եք այս սլայդն էլ տենց ըմբոշխնել։ Վեբինարն ինչքան է տևելու։ Ժող, վեբինարը տևելու է ժամուկես, ոնց որ սուրջ թեյ ամեն ինչ վերցրեք, եկեք նստեք, եթե սպասում եք, որ շատ արագ պետքա ինչ որ բաներ ասեմ, որոնք որ տենց շատ արագ վերցնեք, օգտագործեք, տենց չի լինելու, ես էլ ունեմ իմ բզիկները, sorry, եթե չգիտեմ, հետաքրքիր չի, մի գուցե ուրիշ ավելի հետաքրքիր վեբինար, ավելի հետաքրքիր ժամանակ հանդիպենք, մի քիչ ես այդ հարցի նկատմամբ մոտեցումը շատ կտրուկ է, կներեք, ովքեր էլ որ նոր են միանում, բարև ձեզ, ու այս ամեն ինչը նրա համար էր, այս նախնական, հա, սենց ոնց որ ասած, մոտեցումը նրա համար էր, որպիսի տենց մի քիչ ժամանակ ձգենք ու միանային բոլորը, եկեք սկսենք, հա, այսօր ինչից ենք խոսելու, այսօր խոսելու ենք Facebook-ի ալգորիթմից եւ ալգորիթմի փոփոխությունից, կհասկանանք ինչ իրավիճակ ունենք եւ ինչն է փոփոխվել, խոսենք թույլ թե verification-ի կարևորության մասին, domain verification-ի մասին, event-ների քանակը մեկ domain-ի վրա տենց հասկացության մասին, attribute-ի ժամկետների փոփոխության մասին եւ գովազդի բյուջեներով պայմանավորված սահմանափակումների մասին։ Ժող, խոսքը վերաբերվում է ակտիվ գովազդ միացնողներին, ենթադրել եմ, որ դուք այս ամեն ինչի մասին գիտեք, այս ամեն ինչը դուք օգտագործում եք, եւ ասեմ, որ desktop sharing-ով ես ցույց եմ տալու նաեւ իմ գովազդի կաբինետը, որտեղ որ այդ ամեն ինչը կա, եւ ցույց եմ տալու նաեւ մնացած բոլոր կարևոր գործիքները, որոնք որ դուք տեսնելու եք իրական ժամանակում, հա։ Ես սենց, կստացի ես նկարը, կա, ես ձեզ կարող եմ հիմա ցույց տալ, էսա, այս ես նկարն է, հա, ուրեմն, ես ինչի մասին է,
Մեկս մտածեցի բան անեմ, ինչ որ տենց սիրուն դիզայներսկի անեմ, մեկ էլ մտածեցի սենց սրանից լավ տարբերակ չկա, նախկինում ինչպես էր տեղի ունենում Facebook-ի հրապարակումների ցուցադրելությունը, հա, դուք տեսնում եք 3 սյունակ, առաջին, երկրորդ, երրորդ սյունակները, իրանք ոնց են աշխատում, առաջին սյունակի մեջ սենց նշած հատվածը, դա այն բովանդակությունն է, որը որ ռելևանտ է մեր հետևորդներին, մեր edge-ի լայքացներին, լայքողներին, այդ ինչա նշանակում է, նշանակում է, որ edge-ի ողջ բովանդակությունը չի, որ հետաքրքրում է եւ կպնում է մեր հաճախորդներին, այդ նշանակում է, որ edge-ի հրապարակումները ինչ որ մի փոքր մասն է, հա, կպնում հաճախորդներին, բայց քանի որ այդ սենց ասած ռելևանտության չափանիշը ինքը շատ տարանջատված էր եւ մեր edge-ի հետեւորդների քանակի աճին զուգահեռ, իսկ ստեղ աճին աճը զուգահեռաբար դրված է, աճին զուգահեռ այդ ռելևանտության կոնտենտը առնչվում էր ոչ միայն այն մարդկանց, ովքեր որ շատ ռելևանտ էին, հա, ովքեր որ շատ հետաքրքրված էին տվյալ գովազդով, տվյալ call to action-ով, տվյալ կոմունիկացիայով, այլ նաև այն մարդկանց, ովքեր որ սենց պատահաբար էին տվյալ պահին, տվյալ ժամին հայտնվել timeline-ում եւ տվյալ պահին էին նրանք տեսել այդ ամեն ինչը։ Հիմա խնդիրը ինչու՞մ նա կայանում, խնդիրը կայանում է նրանում, որ նախկինում դրա շնորհիվ, որ հնարավոր էր, որ մարդիկ ոչ ռելևանտ բովանդակություն նույնպես տեսնեին եւ ոչ ռելևանտ թիրախային լսարանը նույնպես տեսներ, դրա հաշվին սլակներով ցույց է տված A եւ B բարձրությունները, սրանք մեր reach-ն էր, հասանելիությունը։ Այսինքն նրա հաշվին, որ մեր բովանդակությունը հնարավոր էր ցույց տալ ոչ թե մենակ այն մարդկանց, ովքեր որ մեր բովանդակությանը սպասում են, դրա կարիքն ունեն այդ բովանդակության օգտագործողներ, նաև հարակից մարդկանց, ովքեր ինչ-ինչ պատճառներով, օրինակ մեր էջն են լայքեր հայտնվել են մեր տեսա դաշտում կամ գովազդի թիրախային լսարանի շնորհիվ, որոշակի օրինակ ասենք թիրախարման գործիքների շնորհիվ իրանք հայտնվել են մեր տեսադաշտում, դրա արդյունքում ստացվելա, որ տվյալ մարդիկ ունեն այս ռելևանտությունը ու մեր ռիչը, հասանելիությունը բարձր է լինում։ Facebook-ի ալգորիթմի փոփոխությունից հետո հետևյալն է տեղի ունեցել։ Մարդիկ, ովքեր որ առնչվում են կոնտենտին, այդ մարդիկ առնչվում են բացառապես ռելևանտ կոնտենտին, բացառապես այն բովանդակությանը, որը որ Facebook-ից իրենք ակնկալում են, որը որ իրենց վարքագծով, իրենց մոտեցումներով Facebook-ը հասկանում է, որ այդ մարդիկ հենց այդ բովանդակության օգտագործողներն են։ Էս ինչա նշանակում, էս նշանակում է, որ տվյալ դեպքում տեսնում եք, որ գրաֆիկը տվյալ դեպքում A եւ B օրինակ ռիչերը, ստեղ համեմատենք A եւ B ռիչերը, փոփոխվել են, այսինքն մեր edge-ի հրապարակումների հասանելիությունը, ինչպես նաև մեր գովազդի հասանելիությունը էապես փոխվելա դեպի ներքև։ Փորձը ցույց է տալիս, ես հատկապես նոր տարուց հետո բավականաչափ երկար տարբեր փորձարկումներ A/B testing-ներ եմ արել եւ համեմատել եմ նույն նման տիպի գովազդների հետ, որոնք որ իրականացվել են նախորդ տարիներում, նամարավանդ հիմա այդ հնարավորությունը կա, երբ որ A/B testing-ը անենք արդեն ran եղած, արդեն աշխատած գովազդի հետ, Facebook-ի գովազդ միացնողներ ենց գովազդի կաբինետով վստահորեն այս ամեն ինչը գիտեն, տեսել են, առնչվել են, կամ եթե չեք էլ առնչվել, ասեմ, որ տենց հնարավորություն կա, որ դու կարող եք հիմա գովազդ միացնել և իրան A/B test անել, նախկինում
ran արած, նախկինում աշխատած գովազդի հետ համեմատել, հա, արդյունավետությամբ, եւ նայել տվյալ նախկին գովազդը ինչ պարամետրերով էր աշխատում, ներկայինս ինչպես է պարամետրերով աշխատում եւ ինչ արդյունք է տալիս, ըստ դրա որոշակի փոփոխություններ անել մեր առաջխաղացման ռազմավարության, թիրախային լսարանի, կոնտենտի, կոնտենտ պլանի, call to action-ների տեսակների, տեքստերի եւ ամեն ինչի մեջ, հա։ Այս տեսանկյունից ես բավականաչափ հետազոտություններ եմ արել ու եկել եմ եզրակացության, որ ստեղ գլխավորն է։ Օրինակ, դիցուք, $100 գովազդ ենք դնում։ Նախկինում $100 գովազդ օրինակ ապահովում էր 25-30,000 ռիչ, որից օգտակար գործողության կամ call to action-ի գնում էին օրինակ 100 հոգի, այդ 100 հոգուց գնում էին կատարում օրինակ 20 հոգի։ Ներկայումս այդ 100 հոգի, 100 հոգին, $100-ը, երբ որ գովազդ ենք միացնում 20-30,000 ռիչի փոխարեն հասցնում է 8-10,000 ռիչ, բայց էլի գրանցվում են 100 հոգի, էլի գնում են կատարում 20 հոգի։ Նու մի քիչ դեպի ներքև, օրինակ գրանցվում է ոչ թե 100 հոգի, այլ 90 հոգի, գնում են կատարում ոչ թե 20 հոգի, այլ օրինակ 14-15 հոգի, հա։ Այս տեսանկյունից մեր ռիչը նույն գովազդի բյուջեի դեպքում ավելի իջել է, բայց արդյունավետությունը ուղված գործողություններին, օրինակ կայքում գրանցվել, օրինակ դասընթացին գրանցվել, օրինակ, չգիտեմ, պիցա գնել, օրինակ բուրգեր գնել, այս ամեն ինչի դեպքում ըստ էության էական փոփոխություն չի եղել։ Փոփոխությունը եղել մի քիչ արժեքի մեջ, գովազդի արժեքի մեջ, որը որ սենց ասած էական չի ռիչի համեմատ, այսինքն ռիչը սենց դնեն շատ ավելի բարձր է։ Ժող մի հատ ինձ հետադարձ կապ տվեք, եթե հասկանում եք ինչի մասին եմ ասում, մի հատ տենց պլյուս դրեք, եթե ինքը անհասկանալի եմ բացատրում կամ ես գրաֆիկներ ինչ-որ անհասկանալի են, մինուս դրեք, ես փորձեմ այլ կերպ բացատրել, ուղղակի ես սենց մատերի վրա, գրեթե մատերի վրա փորձում եմ ես ամեն ինչը ներկայացնել, հա։ Լավ, եթե դեռևս հասկանալի է, ուրեմն գնանք առաջ։ Ստեղ այնիմ ասած փոքր մեղմ գովազդային դաթարն է, իրականում ես ձեզ ուզում էի նաև ասել մեր Smartology նոր կայքի մասին, որ smartology.academy կայքը կա, շուտվանից ընդեղ չենք մտել, ենթադրում եմ, որ շուտով նաև կունենանք պրեզենտացիա կայքի, և ինչպես տեսնում եք, կայքը ունի գրանցվելու և մուտքի հնարավորություն, և տեսնում եք գլխավոր կուրսեր և կապ։ Այս վերևի հատվածը տեսնում եք, չէ, որ լիքը դատարկ տեղ կա, այդ ինչ է նշանակում, եկեք սենց թեթև սփոյլ անեմ, բայց մինչև վերջ չբացեմ, հա, այդ նշանակում է, որ այդ վերևի հատվածում կա ևս ուրիշ բաներ, բայց ինքը անհասանելի է այն մարդկանց, ովքեր գրանցված չեն, ովքեր լոգին եղած չեն։ Հաջորդ գովազդային դաթարի ժամանակ կասեմ արդեն դրա մասին։ Գնացինք առաջ, ինչ իրավիճակ ունեինք մինչև iOS 14-ի ափդեյթը և հիմա ինչ ա փոփոխվել։ Եկեք մի հատ հլը նաև պլյուս դրեք այն մարդիկ, ովքեր iOS բան ունեն, iPhone են օգտագործում, iPhone օգտագործողներ, եկեք մի հատ բացահայտվեք, տեսնենք ովքեր են այդ մարդիկ, ովքեր որ խփում են մեր տարգետոլոգների գործին։ Էկան iOS-ները, հա, շատ լավ, ես ձեզ բոլորի դեմքով մեկ-մեկ հիշելու եմ։ Ժող, ուրեմն ինչ է կատարվում iOS-ը update-ից հետո, 14.5 update-ից հետո, հետևյալ բանն է հայտագրել, որը իդեպ տեղի ունեցել ապրիլի 26-ին առաջի զապուսկը, և գիտեք, որ digital product-ները և OS-երը իրանք թարմացվում են wave-երով, ալիքներով,
այսինքն միանգամից բոլորինը չի թարմանում, ինքը տենց ալիկ-ալիկ ըստ օգտագործման, ըստ հնարավորության, ըստ ինտերնետ կպնելու արագության, չգիտեմ, տարբեր պարամետրի, ըստ գեոլոկացիայի, ըստ պրիորիտետների, ասենց լիքը բաներ կան, որի հիման վրա որ update-ա լինում, եւ ամենակարևորը այս ամեն ինչի մեջ այն է, որ iOS-ի թարմացումից հետո Apple-ն ասում է, որ մենք care ենք անում, մենք հոգ ենք տանում մեր օգտագործողների համար եւ իրանց data-ն չենք ուզում, որ երրորդ կողմի հավելվածները վերցնեն։ Տվյալ դեպքում Facebook-ը, Instagram-ը, նույնիսկ WhatsApp-ը հանդիսանում են երրորդ կողմի հավելված, եւ երբ որ դուք առաջին անգամ այդ հավելվածը քաշում եք, ինքը ձեզնից լիքը permission ա ուզում, չէ՞, օրինակ գեոլոկացիա, օրինակ մեդիային դոստուպ, օրինակ կամերային, միկրոֆոնին դոստուպ եւ այլն եւ այլն։ Տվյալ դեպքում Facebook-ը ասում է, չէ, ժող, տենց բան չկա, ասում Facebook-ը, Apple-ն ասում է, ժող, տենց բան չկա, դուք պարտավոր չեք ձեր data-ն տակ երրորդ կողմին, դուք secure եղեք, դուք պահպանեք ձեր ոնց որ data-ն։ Facebook-ին ասում են, լավ, iOS, մենք քո հախից կգանք, եւ iOS օգտագործողների մոտ էսի բացարձակ թարմ բան եմ ասում, 3 չի առաջորդվա բան եմ ասում։ Ուրեմն iOS օգտագործողների մոտ sense update-ա գալ, դուք տեսնում եք ձեր էկրաններին, որտեղ որ ասում է, որ եթե դուք ձեր sense ասած data-ն մեր հետ share չեք անում, մեր հավելվածի հետ share չեք անում, դրանով իսկ դուք խաթարում եք մեր աշխատանքը, ու որպեսի չխաթարեք, օրինակ ինչ կլինի, օրինակ ամենաառաջինը դուք հնարավորություն չեք տալիս, որպեսի մենք ավելի անհատականացնենք եւ այն ալգորիթմը տեսակ, չէ՞, որ ռելևանտության սահմաններում է, այդ ռելևանտության սահմաններից դուրս կգա, ու օրինակ, չգիտեմ, տղաներին կարողա ցույց տալ կանացի ներքնազգեստի գովաստ, իսկ աղջիկներին օրինակ մեքենայի արգելակման կոճղակների գովաստ, հա, ասում եմ, եթե դուք չեք տալիս այդ ինֆորմացիան, ձեզ ոչ ռելևանտ կոնտենտ ցույց կտանք առաջինը, երկրորդը հնարավոր է, որ ինչ որ մի պահ վճարովի դառնա Facebook-ը ձեզ համար, եթե դուք data չեք տալի, այս նշածը սկետն է, հա, դուք տեսնում եք, եւ երրորդը օգնում եք բիզնեսներին, որպեսզի իրանք գտնեն ճիշտ հաճախորդներ, ճիշտ customer-ներ եւ այլն եւ այլն։ Ըստ էության առաջին եւ երրորդ կետերը իրանք նույնն է, մի հատը հաճախորդի կողմից, մի հատը user-ի կողմից, բայց մեջտեղի կետը, ու Facebook-ենք պաշտոնապես սրա հղումն էլ կա Facebook-ի newser-ի մեջ, newsroom.facebook.com, որ մտնեք վերջի հաղորդագրությունների մեջ Facebook-ի, կտեսնեք, որ Facebook-ենք ինչ են ասում սրա մասին, ասում են, որ դեռևս 2018 թվականին F8 կոնֆերանսի ժամանակ, իսկ F8 կոնֆերանսը, F8 կոնֆերանսը, դա Facebook-ի developer-ների եւ Facebook-ի user-ների կոնֆերանսն է, որը ամեն տարի անցկացվում Սիլիկոնյան հովտում, եւ Մարկ Ցուկերբերգը դեռ 2018 թվականին ասել է, որ եթե մենք գովազդի ու մոնետիզացիայի պակաս ունենանք մեր էկոհամակարգը պահելու համար, հնարավոր է Facebook-ի ինչ որ կոմպոնենտներ դառնան վճարովի, չնայած Facebook-ը իր զրոյական մակարդակով, զրոյական հնարավորություններով միշտ մնալու է անվճար։ Իրանք հղում են դնում այդ հայտարարության վրա, որը չգիտես ինչի ենթադրելի է, որ Facebook-ի ստրատեգները ինչ որ պահի մտածել են դրա մասին, բան են անում, ասում են, որ Facebook-ը կարա դառնա վճարովի։ Իրականում մի շարք ընկերություններ, մի շարք ասենց ասած աբազրիվացելներ, աբազրիվացել ո՞նց է, նո, մի շարք մեկնաբաններ ասում են, որ դա, հա, մի շարք տեսաբաններ ասում են, որ Facebook-ի հերթական տրյուկն է, մի շարք տեսաբաններ ասում են, որ չէ, մարկը փոխ շատ սիրում, ինքը հաստատ այդ կանի, բայց մենք պետք է
ոչնենք անվճար Facebook-ը, քանի դեռ դրա հնարավորությունը ունենք։ Մի ուրիշ կողմից էլ պետք է մտածենք մեր ռեսուրսների դիվերսիֆիկացիայի մասին, որովհետև եթե մենք նստած ենք Facebook-ի ու Instagram-ի վրա, իսկ ես տեսա, որ մինուսներ դնողները շատ էին, նշանակում է բացարձակապես Facebook-ով են գովազդ միացնում իրենց ապրանք կամ ծառայությունը վաճառելու համար, ուրեմն իսկական ժամանակն է մտածել դիվերսիֆիկացիայի մասին։ Այս Facebook-ի ու Apple-ի տենց դաժան պատերազմների մասին։ Հիմա գնանք առաջ դուստեվ վերիֆիկեյշնի մասին։ Դեռևս հունվար-փետրվար ամիսներին Facebook-ում գովազդի կաբինետները սկսեցին massայական բլոկավորվել։ Եվ երբ որ Facebook-ը requirement-ներ էր տալիս, ասում է, եթե դուք գովազդ եք միացնում եւ business manager-ի admin եք, ապա անպայման պետք է միացնեք two-step verification ձեր account-ի վրա, որպեսզի account-ը պաշտպանված լինի։ Իրականում այդ հունվար-փետրվարի այդ sense ասած massայական account-ների բլոկից հետո շատ հետաքրքիր բան տեղի ունեցավ, պարզվեց, որ Facebook-ից արտահոսք ա եղել 530 միլիոն user-ի, 530 միլիոն, պատկերացնում եք, user-ի data, տվյալներ։ Դա Facebook օգտագործողների, ասենց ասած, 1/8 մասն է, 1/6-րդ թե 1/8 մասն է, ինչևից է, այդքան մարդու անձնական տվյալներ արտահոսքեր ունեցել ինտերնետ, եւ նույնիսկ կայք կա դրան մեր Telegram ալիքում դրա մասին գրել ենք, իդեպ ողջունում եմ մեր Telegram ալիքում հենց հիմա մեզ լսողներին, որոնք 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 հոգի հենց հիմա մեր Telegram ալիքով լսում են, ողջույն ձեզ, Ժողջ ջան, դուք եք լեք չեմպիոն, եւ կարող էիր մտնել եւ ստուգել քո մեյլով կամ հեռախոսի համարով արդյոք քո դատան գողացված է թե չէ։ Ինչևից է, դրանից հետո Facebook-ը խորհուրդ տվեց, որ անպայման գովազդ միացնողները միացնեն two-step verification, հա, երկայլ մուտքի անվտանգության միացում, տենց էլ, եթե չեմ սխալվում։ Եվ համապա Telegram-ում մեզ գտնելը շատ հեշտ է, Smartology, մեր sense ասեմ, մեր Facebook-ում էլ, բոլոր տեղերում էլ մեր Telegram-ի channel-ը կա, կարող եք գտնել, եւ եկեք ես մի վարկյան դերքի գնալ, մի ռոպե, Ու Telegram-ի հղումն էլ դրեցին։ Շնորհակալություն։ Ինչ էի ուզում ասել։ Կարճ ասած, եթե մինչև հիմա դեռևս չեք միացրել երկայլ աուտենտիկացիան, անպայման միացրեք։ Ես ձեզ խորհուրդ եմ տալիս հետևյալ սկզբունքով անել։ Ոչ միայն SMS-ով անել, նաև միացնել Google Authenticator կամ Microsoft Authenticator application-ների, mobile application-ների միջոցով, որովհետև դրանց շնորհիվ, դրանց միջոցով, օրինակ, նույնիսկ եթե ինտերնետ չունեք եւ նույնիսկ եթե բան չունեք, SMS չեք ստանում, կարող եք միշտ login լինել, եւ ամենակարևորը, հնարավորություն կա 10 հատ մշտական բեքափ կոդ, որոնք որ ամեն մեկը մեկ անգամ է օգտագործվում, իրան հատուկ ֆորմատով դաունլոդ եք անում Facebook-ից, տպում եք թղթի վրա, ֆիզիկապես թղթի վրա, իրան շատ մանրամասն ծալում եք, բայց այնպես որ այդ թվերը շատ չվնասվեն, եւ տանում եք տուն, դնում եք ձեր ամենախոր պահարանի ամենախոր անկյունում կամ բլոկնոտի մեջ, դա ձեր մոտ երբեք չեք պահում, օֆիսում երբեք չեք պահում, տանում եք տուն, դնում եք ինչ որ միտեղ, որ եթե հանկարծ աստված չան ինչ որ մի բան լինի, որ
ձեր account ոչ մի ձև դուք login չունենաք, դրա շնորհիվ այդ backup կոդերի շնորհիվ ցանկացած ժամանակ իսկ այդ կոդերը ծմահեն, ցանկացած ժամանակ կարող եք վերականգնել ձեր հաշիվը։ Այսպես, մի հատ էլ թույլ թե verification-ի մասով, sense մի բան, եթե դեռ չեք միացրել, անպայման միացրեք, դա շատ կարևոր է։ Հաջորդը domain verification, ինչ է սա նշանակում, հեսա սրա մասին էլ կխոսենք։ Domain verification-ն ինքը, որպեսզի պատկերացնեք, business manager-ի մեջ, եթե դուք աշխատում եք Facebook-ի business manager-ի էկոհամակարգում, ապա business manager-ի մեջ դուք հաստատ հանդիպել եք brand safety բաժինը, ձեր էկրաններին է brand safety բաժինը, որի մեջ կա երկու կետ, հա, domain-ները եւ block list-երը։ Block list-երը դա այն մարդիկ են, ում block եք անում եւ իրանք օրինակ չեն տեսնում ձեր գովազդները, իրանք չեն տեսնում ձեր հրապարակումները, իրանք ընդհանրապես չեն կարողանա ձեզ գրել ձեր business edge-երին, դու կարող եք assign անել կամ իրանց համար block դնել օրինակ ձեր բոլոր գովազդները, ձեր բոլոր domain-ները, այսինքն block list-ը տուպը այն մարդիկ են, ովքեր երբևիցե բողոքում են կամ, չգիտեմ, նեգատիվ տարածողները կամ պարզապես մեր հարևան բադրջանցիները, ովքեր որ շատ մեծ ենթուզիազմով փորձում են կոտրել ձեր account-ները, կարճ ասած, domain verification-ն ինչա իրանից ներկայացնում։ Domain verification, հեսա ես ձեզ ցույց կտամ այդ ոնց ենք անում, այդ domain-ն ենք անում եւ եկեք հենց հիմա դրա ասում է ni atkhadzat kasi, հա, էկրանից տեսնում եք, ճիշտ է, մի հատ արձագանքեք, որ հասկամ էկրանից երևում է, չէ՞ ձեզ մոտ, տուն, այո, всё։ Ուրեմն տեսեք, հեսա account-ներն են, այս մեր Smartology Digital Business Academy-ի ենթակառուցվածքն է, այսինքն infrastructure-ն է Facebook-ի, որտեղ կա brand safety բաժին եւ կա domain։ Այս domain-ներում ես ունեմ երկու domain, Smartology Academy եւ Smartology AM։ Օրինակ, երրորդ domain-ը մտածում ավելացնեմ, հա, bolola.am, օրինակ, այդեն գրեցի, bolola.am, օրինակ, հա, այդ domain, ինչա տեղի ունենում, տեսնում եք, bolola-ն ավելացավ իմ domain-ների շարքում, եւ սովորական Google Analytics կոդի կամ Facebook Pixel կոդի նման domain verification-ի մի քանի տարբերակներ է առաջարկում։ Օրինակ MetaTag, MetaTag-ը վերցնում ենք եւ տեղադրում ենք մեր կայքի կոդի մեջ head-ի փակվելու բանից առաջ, կոդից առաջ, հա, այս ծրագրավորողները գիտեն, այդտեղ լավագույն տարբերակը, որ դուք այս ձեր domain verification-ի բանը, meta tag-ը ուղարկում եք ձեր կայքի developer-ին, կայք պատրաստողին, ասում եք, «Էս ինձ վերիֆիկացիայի համար է պետք, պետքա տեղադրես էս ինչ տեղը», կամ screenshot ես անում, ստեղ տարբեր ձևեր կա, կան նաև HTML-ով, երբ որ HTML file-ը սարքվում, այդ HTML file-ը upload-ա լինում ձեր server-ի վրա, կոնկրետ sense ասած Carnivore ֆայլի մեջ, հա, հիմնական ֆայլի մեջ, ու դրա շնորհիվ դուք օրինակ check եք անում ես bolola.am/ ինչ որ sense մի հատ կոդ HTML, եթե ձեր մոտ այդ HTML-ը աշխատեց, ուրեմն ինքը արդեն նստել է server-ի վրա, եւ երրորդ տարբերակը DNS-ների միջոցով, եթե դուք օրինակ DNS-ը գրանցված է, DNS-ի մեջ օրինակ text բանում
լոգերում կարող եք ավելացնել DNS verification, որի շնորհիվ որ ձեր domain-ը կճանաչվի, ճանաչելի կդառնա Facebook-ի կողմից։ Հիմա ես բոլորան ջնջեմ, քանի որ ես ինձ պետք չի ու իզուր խնդիրներ չառաջացնի, տեսնում եք, որ իմ smartology.academy, որը որ հենց մեր կայքն է, նոր կայքն է, եւ smartology.am, որը որ 5 կայքներ, երկուսն էլ իմ մոտ վերիֆիկացված է։ Ուզում եք կանաչ verificate, սա ինչ է նշանակում, սա նշանակում է, որ ես երկուսի դեպքում էլ հաստատել եմ, որ ես այս domain-ի իրավատերն եմ։ Սա ինչի համար է պետք, ինչն է սրան նայում Facebook-ը, հա, ինչն է սրա կայֆը։ Երբ որ domain-ը վերիֆիկացնում եք, այդ ժամանակ տրաֆիկի գովազդի ժամանակ Facebook-ը վստահանում է, որ դուք իրավատերն եք այդ կայքի ու դուք իրավունք ունեք միացնելու գովազդ այդ կայքի վրա։ Կարող եք domain-ը չվերիֆիկացնել, բայց օրինակ Ամերիկայում արդեն որոշակի account-ներ, որոնք որ գովազդ են միացնում չվերիֆիկացված domain-ի վրա, սկսում են այդ account-ները block լինել։ Սա նաև Facebook-ի կողմից, նո Facebook-ը հայտարարում որ սի անվտանգության նպատակներով է արվում, որ օրինակ դապուստիմ երրորդ կողմը ձեր կայքի վրա խամ տրաֆիկ չուղարկի կամ վատ տրաֆիկ չուղարկի, օրինակ տեսեք, sense տարբերակ կա, հա, որ ես օրինակ չեմ ուզում, որ դապուստիմ ինչ որ իմ կայքը ունեմ թշնամի, այդ թշնամիս ունի web կայք, ես վերցնեմ իրա web կայքի վրա, օրինակ ոչ ռելևանտ կոնտենտի վրա գովազդ եմ միացնում, մարդիկ այդ ոչ ռելևանտ կոնտենտից գնում են իրանց կայք, ընդեղից դուրս են գալի իմ կայքի SEO-ն, իմ կայքի օրինակ տրաֆիկը, նույն տրաֆիկը բարձրանում է, բայց SEO-ն ընկնում է, որտեղ միջին մնալու ժամկետն է իջնում, պլյուս կետում ու Facebook-ը հասկանում է, որ ոչ ռելևանտ է տվյալ հրապարակումը, որովհետև մարդկանց մնալու միջին ժամկետը դապուստի 2.5-3 վայրկյան է, դրա արդյունքում ինքը սկսում է downgrade անել մեր գովազդի հնարավորությունները, սկսում է մեր գովազդը ոչ ռելևանտ աշխատել, խառնվում ամեն ինչ իրար եւ այլն, հա, որպեսզի տենց խնդիր չառաջանա, Facebook-ն ասում է, քո անվտանգության համար domain-ը վերիֆիկացրա։ Հիմա բոլոր այն մարդիկ, ովքեր 10 էին դրել, ասում են, ես կայքից վրա եմ domain բանանում, գովազդ միացնում, տրաֆիկ միացնում, անպայման այս domain-ի վերիֆիկացիան պետք է անեք։ Ստուգելու եմ, հա, անպայման domain վերիֆիկացիան արեք, որովհետեւ հիմա դեռևս ես ունեմ, հենց հիմա ունեմ կայքեր, որոնք domain-ը վերիֆիկացված չի, որոնց մոտ որ գովազդը միացվում է, բայց այն ասում է, քնում ենք ահուդողը սիրտներս, որովհետև չգիտենք, վաղ օրինակ բլոկ կլինի, թե չէ, ամեն դեպքում փորձը ցույց է տալիս, որ Facebook-ի ենք շատ հետևողական են այն ամեն ինչի նկատմամբ, ինչ ասում են, եւ ճիշտ է, Հայաստանում այդ նորությունները ուշուշ է հասնում, բայց ի վերջո հասնում է, հետեւաբար ավելի լավ է հիմա բոլորից մեկ քայլ առաջ լինել։ Եվ երկրորդ կարևոր նախապայմանը, ինչի համար արժե domain verification-ը անցնել, դա այն է, որ երբ որ ձեր domain-ը վերիֆիկացված է, ձեր ցուցանիշները գովազդի կաբինետի սկսում է կոռեկտ աշխատել, սկսում է ավելի լավ ցույց տալ, եւ դուք, ասենց ասած, նույնիսկ iOS 14.5-ի թարմացման դեպքում ունեք քիչ թե շատ կոռեկտ ցուցանիշ, ունեք քիչ թե շատ երևացող թվեր, որովհետև օրինակ հիմա գովազդ կա, որը որ միացրած է, լիդո գեներացիա է, մարդիկ լիդ են գեներացնում, բայց բացարձակ զրոյական է։ Հենց այսօր Լիլիթի մոտ տեսա մեր ժողովրդից, որ տենց դրել էր բան սթորի, որ Facebook թաղեմ Ազիզը, տես ինչ ես անում, որովհետև փաստացի գովազդը գնում է, փաստացի արդյունք ունենք, բայց ցուցանիշների մեջ զրոյական է կամ ոչ կոռեկտ է կամ գծիկ է ցույց տալիս, այսինքն հնարավոր է, որ ձեր մոտ էլ տենց բան ցույց տա, ինքը գովազդը ցույց տա, գրանցում ունենակ, գնումներ ունենակ, բայց գովազդի կաբինետում թվերը ոչ կոռեկտ արտացոլվեն։ Դրանից խուսափելու համար domain verification-ը պետք է անցնել։ Հաջորդը, տեսեք, Facebook-ենք ինչ են արել։
Նախկինում ինչ մի հատ հետաքրքիր բան կար Facebook-ում, եթե դուք աշխատել եք Pixel-ով, ապա հաստատ տեսած կլինեք, որ Pixel-ը հնարավորություն է տալի custom event-ներ սեթափանել։ Տվյալ դեպքում event-ը ոչ թե միջոցառման մասին է, այլ event-ը digital event-ի մասն է։ Digital event-ը օրինակ page view-ն, օրինակ click-ը, օրինակ save to cart-ը, օրինակ ինիցիացիա, գնումների ինիցիացիան, այսինքն սխմել check-out կոճակը, օրինակ lead generation եւ այլն, հա, տենց մոտ 10 քանի թե 20 քանի տիպի event գոյություն ունի digital կայքերի տրաֆիկի համար։ Նախկինում ինչ էր անում, նախկինում երբ որ iOS-ը տվյալների հետ խնդիր չուներ, տալիս էր բոլոր տվյալները, Facebook-ը save էր անում այդ բոլոր հնարավոր event-ները, դրա արդյունքում օրինակ մենք ունենում ենք թիրախային լսարան, մարդիկ, ովքեր custom audience-ների մասին ենթադրելիա, որ դուք տեղյակ եք, լսել եք, օգտագործում եք, ահա Լիլիթ ասում, արել ենք, արել ենք, մնաց կորած մետրիկաները հետ կան։ Լիլ ջան, այնպես չի, որ 100% ով հետ կգան, բայց Facebook-ից որ գրում ես, իրանք ինչ որ ձև ոնց որ հետ են բերում, տենց ես մեր ուկրաինացի գործընկերներից մեկի հետ խոսալով իմացա դրա մասին։ Ինչևից է։ Եվ առաջ այդ custom event-ները save էին լինում, շատ լավ աշխատում էին, օրինակ մենք հնարավորություն ունենք custom audience հավաքելու մարդկանց, ովքեր նայել են օրինակ մեր վիդեոն մինչև դապուստիմ 95%-ը ժամանակի, ու գովազդը միացնում ենք մենակ այդ մարդկանց լսանի վրա, կամ մարդիկ, ովքեր են եկել են մեր կայք եւ մեր կայքում նայել են օրինակ 4 edge, մարդիկ, ովքեր եկել են մեր կայք եւ add to cart product-ը ավելացրել իրանց զամբյուղ, կամ օրինակ մարդիկ, ովքեր եկել են մեր կայք ու կայքից գնում են կատարել, ավելին գնում կատարողների համար նաև lifetime value-ով ավելացված հնարավորություն էլ կար։ Այնպես որ իդեան մոտեցումը հետևյալն է, որ Facebook-ը ժամանակին այդ event-ները նու բավարար քանակով հավաքում էր, որպեսզի կարողանար ավելի customize-անել, ավելի անհատականացնել գովազդները։ Հիմա Facebook-ը թողում է թույլ տալիս միայն 8 event մեկ domain-ի վրա։ Այդ ինչա նշանակում է, նշանակում է, որ մենք հնարավորություն ունենք save անելու միայն 8 domain։ Իդեպես դեռևս չի առնչվում Android-ին, բայց ես օրինակ միտեղ կարդացի, որ նու կարծիք էին հայտնում մասնագետները, տենց մասնագիտական չաթում, Facebook-ում տենց մի հատ մեծ Facebook Ad Ninja տենց խումբ կա, որտեղ որ այս երկորը ահավոր բոլոլա էր, 5 րոպեն մեկ դրա notification էի ստանում, խոսքը նրա մասին էր, որ մարդիկ սկսել են մտածել, որ օրինակ Android-ն էլ կսկսի, իսկ Android-ը գիտեք Google-ինն է, Android-ը կասի, «Յա, էս iOS-ը արեց տենց մարսեց, արի մենք էլ անենք», ու Android, Google-ն էլ կսկսի Facebook-ին ինչ որ հակաբաներ անել, մասնավորապես Android-ն էլ կսկսի օրինակ privacy անվան տակ բլոկ անել եւ այլն եւ այլն, ինչևից է iOS-ը հնարավորություն է տալի հաշվելու verify domain-ի համար մինչեւ 8 event, հա, 8 digital event։ Այս այն դեպքում, եթե ձեր domain-ը վերիֆիկացված է։ Բայց, ստեղ կա մի հատ շատ կարևոր բայց, եթե դուք ունեք ենթադոմեին, կամ ձեր գովազդը միացնում եք մի քանի գովազդային account-ներով, ապա այդ 8 event-ը բաժին է անկնում ոչ թե մենակ մի domain-ին կամ մենակ մի ենթադոմեին-ին, այլ բոլոր հնարավոր ատրիբուտներին, հա, եւ գովազդի կաբինետներին եւ ենթադոմեիններին, օրինակ մենք ունենք, հա, chpl.smartology.com, ունենք artak.smartology.com եւ ունենք օրինակ, ասենք, չգիտեմ, gvenik.smartology.com, օրինակ։
Այս բոլոր 3-ն էլ ենթադոմեին են, 3-ն էլ ամեն մեկը օրինակ, մեկը WordPress-ի կայքա, մեկը չգիտեմ, Ucraft-ի վրա հավաքված կայքա, մյուսը ընդհանրապես Samapisni site-ը, հա, տենց ասում են, չէ, Samapisni։ Այս 3 կայքերում էլ, այս 3 ենթադոմեիններում էլ pixel-ը վերիֆիկացված է, բայց բոլոր ենթադոմեինների համար էլ domain-ը համարվում է 1 smartology.com domain-ը եւ բոլորը իրար հետ հաշվարկում են 8 event։ Ոնց է տեղաբաշվում այդ 8 event-ը, 8 event-ը տեղաբաշվում է ըստ event-ների priority-ների։ Իսկ priority-ները ոնց են նշվում, հեսա priority-ների նշելը ցույց կտամ։ Էլի գնանք մեր գովազդի կաբինետ, էլի բացեմ մեր Facebook-ի Smartology գովազդի կաբինետը, ուրեմն սա pixel-ն է, իսկ pixel-ը գիտեք, դա event-ն է, event manager-ի մեջ է գտնվում մեր pixel-ները, սրանք իմ business manager-ի բոլոր pixel-ներն են, եւ ստեղ օրինակ տեսնում եք, որ արտացոլվում է pixel-ը, տեսեք, academy pixel-ը, սա ակադեմիայի կայքն է, իդեպ այս բարձրը, այս 458 event-ը, որը որ հաշվարկել է, եթե չեմ սխալվում, հա էլի բանի ժամանակ էր, Մայքլ Յանի միջոցառման ժամանակ էր, հիմա տեսեք, օրինակ Երևան ընթացքում էլ, օրինակ mailing rasilken իր արդյունքը տվեց։ Իդեպ մի հատ հետաքրքիր բան ասեմ, այսօրվա այն mailing rasilki ժամանակ վերնագրի միջի տարածքը դիտմամբ էր արած, որովհետև շատ քչեր նկատեցին, որ մի հատ էլ typo կար բանի մեջ, տեքստի մեջ, վերջերը, եւ մի հատ էլ իրական սխալ կար, այո, մի հատ բառ կար, որը ռեյով պետքա գրվեր, ռեյով էի գրել, դա ռեալ սխալ է արել, բայց ու ասեմ ինչի համար, որովհետև հենց հիմա պատրաստում եմ մի հատ պրեզենտացիա վիզուալ կոնտենտի մասին, որը որ շուտով երևի դրա մասին էլ ինչ-որ վեբինար անեմ կամ, չգիտեմ, ինչ-որ ֆորմատով, ամեն դեպքում կարծում եմ հետաքրքիր կլինի ու այդ սաքսեսը շատ կարևոր էր էլի հասկանալու համար, թե մարդիկ ինչին են ուշադրություն դարձնում, որովհետև երբ որ մի հատ տարածքալ կտան, երկրորդ տարածքալը ոնց որ դժվար են, տարածքալի վրա դժվար են կենտրոնանում։ Ինչևից է, սա մեր Facebook-ի business manager-ի event manager բաժինն է, որտեղ որ մեր գովազդներն են, գովազդի pixel-ներն են, տվյալ դեպքում academy-ի pixel-ն է։ Եվ եկեք ձեզ ցույց տամ, երբ որ մենք ցեզ բարձրացնում ենք վերև, կա pixel conversation app, եւ ստեղ նշված է մեր event-ները, հա։ Տվյալ դեպքում 1 2 3 4 5 event եմ ես նշել։ Ոնց են event-ները ավելացնում։ Եկեք սա էլ ցույց տամ։ Օրինակ, add event եք տալիս, ստեղ մի քանի տարբերակ կա, նոր web կայքի համար form a new website, եթե նոր կա, նոր է կայքը, եթե արդեն կայքը կպցրած է, թե աշխատում է ու pixel-ներն ուզում ենք ավելացնենք, նո conversation app-ին, երբ որ մեր կայքը կպած է ինչ-որ մի համակարգի, որը որ մեզ track անում, այդ կարա լինի երրորդ կողմի համակարգ, որով որ API-ներով են կպցրում, եւ այդ ամենը հնարավոր է ձեռքով անել, օրինակ from the pixel, երբ որ կպցնում ենք from the pixel, մի հատ շատ կարևոր բան եմ ասեմ, այս ինչ որ անում եք, եթե ձեր browser-ի մեջ կա ad blocker, ուրեմն այդ ad blocker-ը ոչ թե պետք է անջատեք, նաեւ պետք է ջնջեք, Facebook-ը անհամատեղ էլի այդ blocker-ի հետ, հա, և open event setup tool բացվում է սենց մի հատ տեղ, որտեղ գրում ենք մեր կայքը smartology.academy, smartology.academy open website, եւ տեսեք ինչա կատարվում, load-ա լինում մեր կայքը եւ ձախ կողմը load-ա լինում մեր event-ները, օրինակ all event, եւ ստեղ տեսնում ենք մեր all event-ները, event on this page, կարող ենք ավելացնել
track new button եւ երբ որ click ենք անում մեր կայքի բոլոր կնոպկեքը սենց առանձնանում են օրինակ կապ հա երբ որ սխում ենք կապը պետք է ցույց տանք թե ինչ event է սա օրինակ կապը contact-ն է contact event է confirm ենք անում տեսեք fix-վեց հիմա կուրսեր օրինակ դրա համար ավելացնում ենք օրինակ կուրսեր այս եկեք add to wishlist անենք եւ տեսեք ստեղ մի հատ շատ կարեւոր բան կա wishlist-ը սովորաբար լինում է product-ի հետ եւ product-ի համար կարող ենք fix-ել value կարող ենք չfix-ել value հա տվյալ դեպքում որ fix-ում ենք value Facebook-ը նաեւ հաշվարկվում է հաշվարկում է եւ ձեզ ասում է տվյալ click-ի արժեք, այսինքն դուք որքան արժեք եք գեներացրել այդ քլիկի արդյունքում։ Տվյալ դեպքում չենք fix-ում եւ confirm ենք անում։ Տեսեք, ստեղ էլ ավելացավ։ Եվ finish setup եւ ցույց է տալիս ինչ event-ներ ավելացվեցին հենց նոր եւ finish։ Okay, ըհը։ Всё, ես ավելացրեցի եւս էլի event-ներ, custom event-ներ։ Հիմա շատ կարևոր, ա, չավելացրեցի։ Թու, այնտեղ են վերջում պետք է այն քիչկեն դնեի understand ու հետո մի ոպե ես անպայման կուզեմ այդ պահը անպայման fix-ենք։ Event pixel open setup smartology.academy Smartology.academy tracking button այնտեղ մի ոպե ուրա contact օրինակ subscribe եկեք մի հատ ուրիշ բան ավելացնեմ, այդ պահը fix-ենք, էլի։ Schedule find donate custom contact complete lead View content don't include value confirm։ Всё. Finish setup. Finish Չէ, բայց էսի։ Всё done։ Այ հիմա նոր է դի կավելացնի։ Մի հատ շատ կարևոր բան։ Facebook-ը ասում է, որ ձեր գովազդի կաբինետը այս pixel-ի custom event-ի ավելացնելուց հետո սկսելու է կոռեկտ աշխատել 72 ժամ հետո, 3 օր հետո, այսինքն դուք որ ավելացրել եք հենց այս պահին ինքը կարա չարտացոլվի ձեր լիստում, օրինակ Smartology Digital Pixel-ը, տեսեք, ստեղ ընդամենը 2 event-ի մոտ, որոնք որ, տեսեք, էսի page view 1100 ու sense, ասենք, այս մեկը 2 այսինքն ըստ էության մոտեցումը հետևյալն է, որ նույնիսկ այս event-ներն ավելացնելուց հետո ձեզ մոտ հնարավոր է, որ հենց այդ պահին կոռեկտ չերևա ցուցանիշները։ Եկեք մի հատ, չգիտեմ, 10 դրեք այն մարդիկ, ովքեր sense event-ը արդեն ավելացրել են կամ ընդհանրապես event ավելացրել են, ինձ հետաքրքիր է պարզապես, օրինակ, մեր գովազդ միասնողների մեջ Լիլիթը պարզա, որ պտի որ ավելացրած լինել ուրիշ տարբերակ չկա։ Ու всё։ Լավ, ով որ չի ավելացրել,
Ահա, մի հոգի էլ ավելացրեց։ Շո 44 հոգի մարդ ենք ու Էդուարդն է միացրել ու Էլենը։ Ու վսյո։ Չէ, Էլենն էլ չի միացրել։ Այո, ժորտ լավ էլի։ Լավ, ամեն դեպքում գոնե առնվազն իմացակ, ոնց է ավելացվում, հա, իվենթը։ Հիմա մի հատ ուրիշ կարևոր բան էլի իվենթների մասին, հա։ Ստեղ նաև իվենթի կոնֆիգուրացիան ըստ պրիորիտետների ոնց է արվում։ Էլի այս pixel conversation app-իներ եւ aggregated event measurement, սա տեսնում եք, որ նոր բան է եւ web event-ի կոնֆիգուրացիան։ Էսի ոնց է լինում։ Աստեղ բացում եք, բերում է ձեր վերիֆիկացված domain-ները, տվյալ դեպքում տեսնում եք, որ ukrav.site domain-ը վերիֆիկացված չի, որովհետև իմ կայքը smartology.academy.ukraft-ի վրա, իդեպ եթե աշխատում եք, օրինակ, չգիտեմ, հայկական շուկայում, ապա Ukraft-ը ձեր համար տենց ֆանտաստիկ գործիք է, որովհետև եզակիներից է, որը տենց payment-ի համակարգերը բանա, էլի Պաումալչյանյու ինտեգրված է, կարճ ասած շատ լավ համակարգեր են, շատ լավ աշխատում է, նենց որ ողջույններս Ukraft-ի ողջ թիմին, Լիլիթ կփոխանցես։ Լավ, եւ ինչա տեղի ունենում, ստեղից հետո մենք event manager-ում տեսնում ենք պրիորիտետները, հա, ինչ պրիորիտետներա դրած, ու այս պրիորիտետները ըստ հերթականության, հա, ամենաբարձրից մինչև ամենացածրն է գալիս։ Էսի որտեղ է աշխատում, երբ որ iOS-ը դոստուպ չի տալիս։ Տեսեք, iOS-ով գործողություն անելիս դոստուպը լինում է, հասանելիությունը լինում է միայն, հեսա հաջորդիվ կխոսանք դրա մասին, միայն վերջի գործողության համար։ Այսինքն iOS-ը հաշվում է միայն վերջի գործողությունը, միայն վերջի event-ը, հա, digital event-ը, որը որ fix-ած է, ինքը ցույց է տալիս մենակ վերջի event-ը։ Համապատասխանաբար այդ վերջի event-ը, այսպես ասած, աշխատացնելու եւ վերջի event-ը ցույց տալու դեպքում, եթե ինքը պրիորիտետների մեջ որպես high priority-ա նշած, այդ դեպքում ինքը միանգամից արտացոլվում է։ Եթե ինքը lowest priority-ա եւ դրանից անմիջապես հետո high priority գործողությունն է տեղի ունենում, ապա ստեղ շատ հետաքրքիր բան է տեղի ունենում։ Կներեք, հակառակն ասի, սկզբից high priority-ա, դրանից հետո low priority գործողությունն է, պալյուբոմու Facebook-ը fix-ում է high priority գործողությունը եւ ոչ թե վերջինը։ Այս շատ կարեւոր է հասկանալ եւ պրիորիտետները ճիշտ դնել, ինչի համար, որովհետեւ ճիշտ պրիորիտետների դեպքում մենք ըստ էության մեր լեսարանը չեն կորցնի։ Տվյալ դեպքում եկեք մի հատ ցենց փոքր բան ասեմ, հա։ Տեսեք, իմ մոտ add to cart-ը ցարքել եմ որպես ամենաբարձր պրիորիտետ ունեցող գործողությունը, երկրորդը նշել եմ lead-ը։ Այս ինչա նշանակում, այս նշանակում որ մարդը, երբ որ իմ կայքում սխմեց add to cart կնոպկեն, ինքը գնում ամենաբարձր պրիորիտետի մեջ։ Եթե ինքը iOS-ով է, ապա iOS-ը հաշվում է այդ գործողությունը, այդ event-ը digital, ու ինձ info-ա տալի, որ իմ գործողություն անող մարդ կա լսարանում, համապատասխանաբար ես դրա հիման վրա կարող եմ ավել, օրինակ, retargeting անել կամ, չգիտեմ, արդեն այդ data-ն օգտագործել, բայց մի հատ շատ կարևոր բան կա։ Եթե այդ ընթացքում բացի add to cart-ից մարդ օրինակ գնաց ու նայեց ուրիշ կայքի, մեր կայքի
ուրիշ էջեր, բայց վերջին օրինակ նայած մեր կայքի ուրիշ էջ, ապա add to cart-ը մնում է որպես save եղած, zap-ից եղած վերջին priority գործողություն։ Ու այդ ժամանակ ես կարողանում եմ այդ մարդուն որպես թիրախային լսան, ով որ հետաքրքրված է եղել եւ քարտի մեջ ավելացրել է product-ը, այդ մարդուն պահեմ։ Սա e-commerce-ների համար է կրիտիկական կարևոր եւ e-commerce-ները այս տեսանկյունից ունեն հստակ խնդիր, բայց տեսեք, add to cart-ը ինքը ավելի բարձր, ասենց ասած, մակարդակի գործողություն, ավելի բարձր մակարդակի գործողություն է, հա, ավելի շատ ջանք է պետք հաճախորդին, ավելի շատ է պետք համոզել, կամ մեր կայքը պետք է այնքան համոզիչ լինի, կամ մեր product-ը այնքան համոզիչ լինի, որ մարդը add to cart-ը անի։ Հետևաբար, եթե մենք օրինակ high priority դնենք, դապուստի page view-ն, իհարկե page view-ն այդքան էլ ձեռնտու չի, բայց օրինակ ասենք ինչ որ տեղ է, ինչ որ link click-երը, հա, դապուստի product-ի նկարի վրա, նշանակում եթե մարդը product-ի նկարի վրա click-ը անում, նշանակում ինքը հետաքրքրված է այդ product-ով, հետևաբար եթե մենք էտի դնենք high priority-ը, մենք հաջորդ գովազդը կարող ենք դնել արդեն այդ լսարանի վրա, որպես հենց հիմա գնիր էս ինչ product-ը, մի հատ էլ trigger ենք դնում վերջի 30 հատը, մի հատ էլ ուրիշ trigger ենք դնում զեղչված 20% գնով, ու դնում ենք առաջիկա մի ժամով։ Всё, այսինքն մի քանի հատ trigger դնելուց հետո այդ մարդը, երբ որ մեր կայքում եկել է product-ի նկարի վրա click արա, դի դնում ենք high priority, եւ այդ նկարի վրա click անելը համապատասխանաբար դառնում է մեզ digital event, որի հիման վրա behavior flow-ի հիման վրա մենք գովազդենք միացնում, առավել օպտիմիզացված այն մարդկանց վրա, ովքեր որ այսպես ասած հետաքրքրված կլինեն մեր product-ով։ Նախկինում մենք անում ենք շատ ավելի ասենց ասած համակարգված էս ամեն ինչը, որովհետև մենք խնդիր չունենք Facebook-ը դատաները պահում էր, սեյվեր անում եւ այլն եւ այլն։ Այստեղ օրինակ manage event-ը ոնց է կատարվում։ Սեղմում ենք manage event եւ կարող ենք add event անել, ավելացնել add event։ Այստեղ choose օրինակ էսի որն էր, academy pixel-ներ, հա, choose academy pixel եւ choose օրինակ submit application, հա, տեսեք ինքը lowest priority-ին դարձավ։ Ես ինչ հատ տեղ ունենում, մեր այս մեր ռաս մեկ այս մեր Smartology բանը, voice chat-ը բզիկները միացել էր, ինչևից է, կարճ ասած, ստեղից ավելացնում ենք մեր event-ը, ստեղ բայց ինչի՞ չի երևում, ներքևում submit անելու, այստեղ աջ կողմը ներքևում տեղը կա մի վարքյան, կարող, ահա, հեսա տեսեք, ստեղ submit ենք անում, տեսեք, էլի ասում է, ձեր փոփոխությունները կհայտնվի 72 ժամվա ընթացքում, ու երբ որ submit ես անում, apply ես տալիս, ամեն ինչ օքեյ է, թույնա ֆանտաստիկա։ Այո, կայքի pop-up-ի վրա էլ է հնարավոր event դնել, այստեղ մի հատ սենց մի նրբություն կա, ես մոռացա դրա մասին ասեմ, եթե դուք օրինակ կպցրածա ձերը free party ինչ-որ սերվիզներ Facebook-ի հետ աշխատող, օրինակ ManyChat է կպցրած, օրինակ, չգիտեմ, տարբեր այլ սերվիզներ է կպցրած, կամ ասենք, չգիտեմ, MailChimp է կպցրած լիդո գեներացիային,
անպայման պետք է այդ սերվիսներով էլ domain verification-ն անցնի, այդ բոլոր այդ սերվիսները կամած-կամած ավելացնում են այդ domain-ները, domain verification-ի հնարավորությունը, եւ կայքի pop-up-ի վրա էլ կա հնարավորա event դնել, pop-up-ը այդ նույն link click-նա, ասենք pop-up-ը բացվեց, իր վրա link կա, չէ՞, այդ link-ի վրա որ click ես անում, ինքը տեսակ visual builder-ը որ բացվում է, այնտեղ հնարավոր է ամեն ինչ էլ ավելացնել։ Կարճ ասած, նաև շատ կարևոր է event-ների priority-ները fix-ել, հա, որովհետև այդ event-ի priority-ներն է հնարավորություն տալիս event-ները save անել։ Մի հատ այն ռեկլամնի պաուզի ժամանակն է, այս իսկական ժամանակն է, որպեսզի օրինակ TV-ի զվուկը իջացնեք, գնաք կոֆե խմեք կամ գնաք մի հատ տուալետ թարմանակակ, ոնց է տես TV-ների ընթացքում տենց է, չէ, բայց հիմա մի հատ հետաքրքիր բան ասեմ, ուրեմն մեր Smartology-ում գիտեք, որ Smartology-ն ManyChat-ի partner-ը ոչ միայն agency partner-ը, նաև education partner, եւ մենք ունենք հնարավորություն եւ մենք ունենք այսպես ասած ոչ միայն հնարավորություն եւ մենք ունենք official verification-ված թույլատվություն ManyChat-ի ծրագրերը սովորեցնելու, եւ եթե չգիտեք, ասեմ, որ 3 Facebook-ի, ну, Instagram-ը պաշտոնապես իրա Messenger API-ները 3 հենց բացել է, եւ հիմա ManyChat-ը արդեն կամած-կամած ինտեգրում է եւ ակտիվացնում է բոլոր ManyChat user-ներին, եւ շատ շուտով, կարծում եմ հաշված օրերի ընթացքում դուք կտեսնեք մեր Smartology Instagram-ի ManyChat-ը ինչ հետաքրքիր բաներ ենք նախատեսում անել։ Սա ինչի համար եմ ասում, որովհետև մենք հիմա ունենք Smartology ManyChat-ի կուրս, որը նախատեսվում է սկսել ամսի 15-ից հետո, եւ բոլորը, ովքեր որ գրանցվել եք այս վեբինարին ու ստացել եք մեյլը, նաեւ ստացել եք մեյլ նրա մասին, որ այդ կուրսի համար այնց բացառիկ զեղ չկա, այդ մեյլը ձեր մոտ դեռևս ակտիվ է, այդ մեյլի պրոմո կոդը, հա, դեռևս ակտիվ է ձեր մոտ, դու կարող եք մտնել, ավելացնել այդ թուքարտ անել, ստեղից կայքից մտնում եք, եթե ձեզ այդ էլ ցույց տամ, հա, հեսա, տեսեք, ստեղ հեսա, ստեղ էս ManyChat-ի կուրսն է, երբ որ իրան կլիկ եք անում, բացվում է սենց մի հատ էկրան, որտեղ կա գրանցման ֆորմա, եւ կարող եք գրանցվել ManyChat-ի միջոցով, Messenger-ի միջոցով, եւ կարող եք գրանցվել սովորական պապենական գրանցման ֆորմատով, ըստ էության տարբերություն չկա, այստեղ ինֆորմացիան է այս կուրսի մասին, ինչ օգտակարություն, տրեյնինգի ավարտին ինչ կունենաք, բացեք, կարդացեք, եթե ռեկլամի պաուզան, բայց ես ուզում եմ ասեմ սրա մասին, որ բացում եք կուրսերը, այստեղ սենց ավելացված է product-ները, իդեպ էս ներքևի հատվածում Google Calendar-ը դրած, որի վրա շուտով կտեսնեք նաև մեր ակտիվ միջոցառումները մեկ ամիս առաջ, եւ բացում եք ManyChat for Business, բացում եք այստեղ Add to Cart, այստեղ ես համաձայն եմ, այստեղ էս նախկին product-ը իմ մոտ ջնջած է, ավելացնում եք, գնում եք վճարում բաժին, այստեղ չգիտեմ ինչով եք ուզում վճարել, վճարման տեղեկատվությունը օրինակ հաստատում եք, օյ, շատ գնացի, այս այս notification-ը գալու, ստեղ թու այսա ավելացնել ձեր արժեք կտրոնը, ստեղ ավելացնում եք արժեք կտրոնը, Mike
44, եթե չեմ սխալվում։ Այո։ Ավելացնում եք Mike 44 արժեքը դրոնը, հա տեսնում եք, եւ ընդամենը 45000 եք վճարվում նախագրանցման փուլում։ Ստեղ մեր մոտ չկա բացած դեռևս թե որ օրվանից է լինելու, ինքը լինելու է մայիսի 15-ից հետո, կոնկրետ օրերը այս պահին չեն կարող ասել, մայիսի 15-ից հետո է լինելու, հա, ստեղ միտեղ գրած է դրա մասին։ Ուրա։ Հեսա, նախատեսում եմ մայիս ամսվա երկրորդ կեսին կապված Instagram-ի WhatsApp-ի ինտեգրացիայի ժամանակակցույցի հետ։ Իդեպ WhatsApp ինտեգրացիան նույնպես շատ մոտ է, նու այդքան մոտ չէ ինչան Instagram, բայց WhatsApp-ը շուտով էլի ամիսների ընթացքում կպնելու է։ Ինչևից է, երբ որ հիմա նախապես գրանցվում եք, ունենում եք այդ բացառիկ հնարավորությունը, որ օրը որ բացեմ, այդ օրը կոդը չի աշխատելու, սա իգիտություն, սա կարող եք հետաքրքրված մարդկանց տեղեկացնել։ Վսյո, գովազդային ընդմիջումը ավարտվեց, էլի գնանք մեր այսպես գործերին, հա։ Ես մինչև հիմա ինչ որ խոսացի, մինչև ինչ որ ասեցի, հուսով եմ ձեր մոտ այտենց անհասկանալի հարց չի մնացել, ինձ մի հատ հետադարձ կապ տվեք, որ գնանք առաջ, որովհետև հաջորդիվ ունենք ևս երկու կարևոր նախապայման, ու մեկը այդքան էլ կարևոր չի, այնտեղ որտեվ լրիվ ուրիշ կոմունիկացիաների մասին է, որտեղ որ մենք այս պահին միգուցե տենց հասանելիություն չունենք, կուզեմ, որ մի հատ հետադարձ կապտակ։ Հա, բութ եք դնում, օքեյ, բութ դրեք, եթե տենց օբշի վատա, կարակ ջղային սմայլիկ դնեք, կամ ինչ-որ մի հատ ուրիշ մինուս դնեք, ասեք արտակ դու լավը չես, եւ այլն, եւ այլն։ Ես մի հատ հետաքրքիր բան իշացնեմ, որ Telegram-ում հիմա զուգահեռ նաեւ voice բանկա բացած, voice room կա բացած մեր Telegram-ի Smartology channel-ում, եւ այս ողջ կոմունիկացիան ընդեղել է գնում։ Լավ, ժող, անցնենք առաջ, գնանք ատրիբուցիայի մասին, հա, ով գիտի ինչ է նշանակում ատրիբուցիա, ով գիտի թող մի հատ ինչ դնի, օրինակ գրի 100, հա, ով գիտի, թող մի հատ 100 դնի, ով չգիտի, թող օրինակ 100-ից փոքր թիվ դնի։ Շատ լավ, թույն, դզեց, ես անկեղծ ասած ուրիշ կարծիք էի, մտածում էի, որ ատրիբուցիայի մասին այդքան շատերը չեք իմանա, բայց շատ լավ է, դզեց։ Ուրեմն, տեսեք, ինչ է նշանակում ատրիբուցիան եւ ինչպես այն աշխատում, հա, Android-ի համար բան չի փոխվել մեր կյանքում, ատրիբուցիան դեռևս 28 օր է, թե 24, 28, 28 օր է, այդ ինչ է նշանակում, այդ նշանակում է, որ եթե մենք Android հեռախոսով մտնում ենք ինչ-որ կայք, եւ մեր digital event-ը Facebook-ը save-ը անում, այդ digital event-ը հետագայում Facebook-ի կողմից բարձրաձայնելու նպատակով, նու Facebook-ի կողմից որպես source օգտագործելու և հետագայում օրինակ գովազդի միջոցով մեզ կրկին այդ կայք վերադարձնելու համար, այդ process-ը կոչվում է attribution, հա, այսինքն տեխնիկապես Facebook-ի կողմից data-ն հետագայում օգտագործելու այդ ժամկետը 28 օր է, եւ Android-ի համար բան չի փոխվել, desktop-ի համար բան չի փոխվել, բայց iOS 14-ի համար attribution փոխվել է, եւ այդ attribution կախված է երկու կարևոր նախապայմանից։ Նախ, ինչ priority ունի ձեր կոմունիկացիան, այսինքն ձեր digital event-ը, եւ երկրորդը, եթե priority-ը high չի, բարձր չի,
ապա ինչ տիպի գործողություն է արված։ Պրիորիտետի հետ կապված, եթե ինքը բարձր պրիորիտետ է եւ քլիկի մակարդակի, այսինքն քլիկ արվում, հստակ գործողություն արվում, օրինակ add to cart-ն էլա քլիկ, օրինակ գնումների ինիցիացիան էլա քլիկ, օրինակ lead generation-ն էլա քլիկ, բայց օրինակ view-ն edge-ա դիտումը այդ քլիկ չի, ու եթե view-ն դրած է օրինակ high priority, ինքը ցույց կտա 7-րդ, կպահի 7-րդ attribute-ը։ Եթե դրած չի, ապա պահելու է view-ն, պահելու է 1 օր, այսինքն դուք ընդամենը 24 ժամ ունեք այն մարդով, որ ձեր կայքա եկել, հետագայում այդ մարդու հետ կրկին աշխատելու համար, այն մարդով, որ ձեր Facebook-յան event-ն է նայել, այն մարդով, որ ձեր edge-ն է նայել, հա, այս attribution-ն օրինակ Facebook-ի native product-ների վրա, օրինակ Facebook page view-ն, հա, օրինակ Facebook-ի native product-ների վրա աշխատում է 365 օր, օրինակ հնարավոր է միացնել գովաստ այն մարդկանց վրա, ովքեր վերջի 365 օրը եկել են ձեր Facebook-յան edge, օրինակ ինչ որ գործողություն են արել, ձեզ նամակ են գրել եւ այլն եւ այլն։ Տվյալ դեպքում, iOS 14-ի դեպքում այդ 365 օրը ջրվում է։ Ինքը Facebook-ը նույնիսկ իր սեփական product-ների դեպքում չհաշված, նույնիսկ pixel-ի դեպքում ինքը չի հաշվում։ Սա շատ կարևոր է այն տեսանկյունից, որ մենք պետքա առաջինիս հնարավորության դեպքում iOS օգտագործողներին միանգամից դրթեն գործողության։ Այս արդեն դառնում է ղեր կարևոր, հատկապես վաճառքներին ուղված կոմունիկացիաներում, և այս ղեր կարևորը հատկապես այն դեպքում, երբ որ մենք հավելյալ track անելու հնարավորություն չունենք, որովհետև նու ենթադրելի է, որ ցավոք սրտի iOS օգտագործողների մեծ մասը ինքը գնողունակ է, նու գոնե առնվազն համարվում է, որ գնողունակ է, որովհետև ինքը բռնում է թանկանոց հեռախոս, որի արժեքը, նոմինալ արժեքը գոնե օրինակ $400-ից ավել է, ես ասում եմ տենց իրական կյանքում, ես չեմ ասում այն զուգահեռ իրականությունների մասին, երբ որ մարդիկ ապառիկ են վերցնում ու թանկանոց հեռախոս են առնում ու հետո գնում են կրակը, և այդ գնողունակ մարդկանց e-commerce-ների համար կորցնելը ռեալ խնդիր է, դրա համար ստեղ առաջ է գալիս այն կարևոր պահը, որ պետք է օգտագործել կրեատիվը, պետք է խոտ տալ, սենց ասած, կրեատիվ մտածողությունը, որպեսզի կարողանանք իրականացնել այն ամենակարևոր, ամենաբոմբ ու ամենագնողունակ մասայի հետ իտերացիա, որ մարդիկ ձեզնից գնում կատարեն։ Այս տեսանկյունից attribution տենց շատ վատ վիճակում է։ Իրականում սենց մի բան էլ ասեմ, նաև մի հատ շատ կարևոր դիտարկում, այս պահին դեռևս հայկական շուկայում աշխատող գլոբալ խնդիր դեռևս չեմ նկատում, որովհետև օրինակ նախ աշխատում է դեռևս նախկինից save արած դատաները, դեռևս աշխատում են, որովհետև այդ հեռախոսները դեռևս ոչ մեկ ադմինիշ չի արել, հեռախոսները դեռևս login եղած են, այդ հեռախոսները քեշ չեն ջնջել, բայց օրինակ տարբեր գործողություններ, տարբեր digital event-ներ track անելուց ինչ որ մի պահ հետո, օրինակ 28 օր հետո սկսելու է բոլորի iOS-ները ոչ կորեկտ աշխատել, եթե չեք հավատում, Լիլիթից հարցրեք, ինքը կասի, թե դի ոնց է տեղի ունենում, իմ ոսելա տենց եղել, բայց ես տես ցավագին չտարա։ Եթե դու գնողունակ ես ու ունես iPhone, գնի հենց հիմա, շատ լավ։ Իրականում սրա հենց ես ինչի համար էի ասում, վիզուալ կոնտենտի ու վիզուալով հաճախորդի բովանդակությունով հաճախորդի, պոտենցիալ հաճախորդի հետ հարաբերություններ ստեղծելը շատ կարևոր է, և ենթադրում եմ, որ եկող շաբաթ ևս կունենան վեբինար, և կլինի հենց վիզուալ կոնտենտի մասով,
իսկ եւս մեկ շաբաթ հետո մի հատ էլ կոնտենտ կունենամ, որտեղ կառաջարկեմ լուծումներ, թե ինչ պետք է անել, որպեսզի մենք ասենց ասած Facebook-ի ու Apple-ի գլոբալ ճիրաններից դուրս գանք։ Հիմա արդեն պլանավորել եմ, հիմա բովանդակության վրա եմ աշխատում, ոնց որ եթե քիչ էլ մնում ասեի donation արեք, donate արեք, որպեսզի ես կարողանամ իմ կենսագործունեությունը ապահովել, հետո հիշեցի որ donation-ի կնոպկա չկա, ոնց որ կարող եք պրոստը գնալ մեր Smartology Facebook-յան էջ, ոնտեղ review գրել, դա էլ կլինի donation-ը, ու ես շատ շնորհակալ կլինեմ դրա համար։ Լավ, ինչևից է, attribute-ի panel fix-եցինք։ Հիմա ուզում եմ ասել գովազդի բյուջեի մասին, հա։ Իրականում ստեղ մի հատ շատ հետաքրքիր սանդղակ կա, ու որը որ սահմանափակում է campaign-ների քանակը գովազդի բյուջեից կախված, եւ եթե ամսական օգտագործում եք օրինակ $100,000, ապա ունեք հնարավորություն ակտիվացնելու maximum 250 campaign։ Այնտեղ եթե չեմ սխալվում, հաջորդը $500,000 բյուջեն էր ամսական, որը որ հնարավորություն է տալիս ակտիվացնելու 500 campaign, հա։ Սենց ասեմ, մեր համար ինքը տենց շատ մակերեսային բաներ են, թեմաներ են, ասում I love the $100,000 ամսական բյուջե ունենանք, ինչի համար ենք Facebook-ի գովազդ միացնում, բայց ես ձեզ վստահեցնում եմ, որ կոնտենտ ընկերություններ ու կոնտենտ բիզնեսներ, որոնք որ sense բյուջեներով գովազդ են միացնում, հա, եւ մի հատ էլ էլի գովազդային դաթարունենք, ես մեկը շատ կարճ է, սրա մասին ավելի հետաքրքիր ու լավ նորությունը կասեմ երևի արդեն եկող շաբաթվա ընթացքում, եւս մի հետաքրքիր ու ամբողջական կուրս եմ պատրաստում, դասընթաց եմ պատրաստում, որը կոչվում է Internet Marketolog 3.0, եւ հիմա քանի որ ցենց ոնց որ մնացել ենք Vision-ը, ես ուզում եմ, որ դուք ինձ օգնեք, հա։ Խոսքը վերաբերվում է նրան, որ դասընթացը ինքը շատ ծավալուն է, որ եթե իրան շաբաթական 3 հանդիպումով անենք, ինքը 2 ամսվա դասընթաց կլինի, հա, մոտ 8-9 շաբաթվա դասընթաց է լինում, դասերի դասաժամերի հետ կապված։ Ես անկեղծ ասեմ, էսի պատրաստում եմ դառնա հետագայում նաև ակադեմիական ծրագիր, որը հնարավոր է, որ հայաստանյան բուհերից մեկում դասավանդվի, նու պարտադրի որ իմ կողմից, բայց հենց որպես ակադեմիական ծրագիր, խոսքը վերաբերվում է նրան, որ ինտերնետ մարքետոլոգի վերաբերվող ողջ գործիքակազմը, սկսած ռազմավարությունից, ռազմավարության առաջխաղացումից, copywriting-ից, ինչ որ շատ simple design solution-ներից, նաև ընթացքում social media խորացված գործիքակազմ, տարբեր այլ հարթակներ, social media-ի այլ ընտրանքային օգտագործման տարբերակներով, նաև social media գովազդներ էլի կրկին շատ մանրամասն sense խորացված տարբերակներով, նաև PPC գովազդ, context գովազդ, նաև search engine marketing իր ողջ հմայքով, նաև կլինի SEO blog, նաև կոնտենտի մասին ասացի, հա, landing page-եր շատ պարզ սարքելու, email marketing, mobile messenger marketing, influencer marketing, event marketing, հա, այդ բոլորին իհարկե ոչ բոլորը խորությամբ, տեղ-տեղ նաև գրեթե մակերեսային, բայց գործիքակազմ լուծումներ, փորձ օգտակարություն, որի միջոցով որ հնարավոր է, որ դուք որպես ինտերնետ մարքետոլոգ, օրինակ, այդ ամեն ինչի մասին պատկերացում կազմելով, ընդհանուր պատկերին տեղյակ լինեք, հա, եւ իհարկե e-commerce, e-commerce գործիքներ, Google Analytics, Quaznoy Analytics-աներ, տարբեր տիպի, կարճ ասած, մի հատ շատ մեծ պատմություն, հա։ Հիմա հարցս,
Խոսքը վերաբերվում է նրան, որ եթե իրան դարձնեմ, օրինակ, չգիտեմ, ակադեմիական ծրագիր կամ ինքը տենց երկարաժամկետ կամ կուրս լինի, համապատասխանաբար ինքը պետք է լինի բավականաչափ թանկ, բայց ես ինչ հետաքրքիր լուծում եմ մտածել, այս կայքի login password-ը, Smartology login password-ը հենց դրան է վերաբերվում, որ տեսեք, Smartology login password-ը հենց դրան է վերաբերվում, որ հեսա, տեսեք, ստեղ արդեն իմ մոտ մի ռոպը, են հիշում եք, որ ասացի տեղեր կալբած, իմ մոտ արդեն լոգ եղացա և ստեղ խոսքը վերաբերվում է նրան, որ ես ունենալու եմ լոգին եղած user-ները, օրինակ ունենալու ասենց հասանելիություն, no, եկեք, սա տեստվ account, հա, տեսեք, ստեղ հեսա, պրոֆիլն ա լինում, կարող եք խմբագրել, օրինակ, ուսումնական բովանդակություն ինքը հասանելի ա մենակ լոգին եղածներին, օրինակ, newsroom, տվյալ դեպքում newsroom-ում բովանդակություն չունենք, աշխատանք բաժինն ա, որտեղ լինելու են, սենց ինչ-որ աշխատանքի հայտարարություններ և ինչ-որ պոտենցիալ բաներ, կարճ ասած, հա, լայվը որոշակի ժամանակը մեկ ունենալու ենք տարբեր հետաքրքիր լայվեր, այսինքն սենց ինչ-որ հետաքրքիր ենթակառուցվածք և իրան մտածում եմ, որ ինքը պետք է դառնա ամսական բաժանորդագրությամբ, այսինքն օրինակ ենթադրենք, SMM մասնագետը կամ ինտերնետ մարկետոլոգը բաժանորդագրվի ու ամսական, օրինակ, 5000 դրամ օրինակի համար, հա, դեռևս հետ էլ ստակ չեմ որոշել, 5000 դրամով ինքը ունենա այս լոգինը, փասը, հնարավորությունը, միևնույն ժամանակ բովանդակությունը անընդհատ թարմացնում, միևնույն ժամանակ այս ողջ նորություններ լինում, միևնույն ժամանակ այս վեբինարները, որոնք որ լինում են, առաջինը լինում է արդեն հենց մեր լայվի կաբինետում, հա, որի արդյունքում, որ տվյալ subscriber-ը, տվյալ մասնագետը կարողանում է շատ ավելի արագ, ավելի հեշտ ու ավելի, սենց ասած, ինտենսիվ update անի, upgrade անի իր գիտելիքները, հետագայում իրան իր սեփական գործի մեջ օգտագործելու համար։ Հիմա մի հատ տենց ինձ հետաքրքիրա ձեր կարծիքը, հա, հետ հարգելի վիժվշի է, այս ինչ համոտս ես կամբաց շորդ, հարգելի վիժվշի է, ինձ ասեք, օրինակ, ինչ եք կարծում, ինչ արժեք կարա լինի, ինչքան եք պատրաստ, օրինակ, ամսեկան վճարել, սենց ինչ-որ պորտալ ունենալու համար, որը ստեյության կփակի ձեր բոլոր բեսիկ պահանջմունքները, ու ամենակարևորը հնարավորություն կտա, որպիսի, օրինակ, դուք առանց լարվելու օնլայնով տեղեկանակ նորություններին, իհարկե ինքը ենթադրում է նաև օֆլայն իվենտներ ժամանակար ժամանակ, իհարկե ինքը ենթադրում է community, որի մասին ես նաև էլի մտածում եմ, և այդ community-ին լինելու է մեկը մյուսին օգնելու, ինձ ուղղակի հետաքրքիր է, տենց որպես product ձեր պատրաստակամությունը, ամսական որքան գումար կարող եք տրամադրել, կտրամադրեք դրան, որովհետև ես իմ ուղեղում ունեմ պատկերացում, բայց կուզեմ նաև լսել, հա, ձեր մոտեցումները դրան։ Հիմա ես տեսնում եմ, որ ինչ-որ ժողովուրդը ուզում են գրել, բայց հն, Էլենն ասում է 5000-ից 10000, հա, ճիշտ է, Եվա, trial version-ը լինելու է, այսինքն ունենալու եք, ուստեղ սենց է, ոչ թե ամիսա լինելու, այլ լինելու է, օրինակ, 7 օր, ու 7 օր trial version-ը լինելու է հետևյալ սկզբունքով, լինելու է 100 դրամ,
Այս միանշանակ է։ Ու դա ինչի համար է արվում։ Դա արվում է, որպեսզի երբ որ դուք վճարում եք կատարում, ձեր քարտը կպցնում եք համակարգին, այդ քարտը սեյվա լինում բանկի սիստեմայում, չեմ հիշում էլի ոնց էր կոչվում, տենց համապատասխանաբար հաջորդ անգամ, ու այնտեղ ճիճք են դնում եք, որ դուք ցանկանում եք հաջորդ անգամ թարմանա ինստինքյան, ու ինքը հաջորդ անգամ ինստինքյան թարմանալու է, հա, ու ձեր քարտից այդ գումարը, նախատեսված գումարը արդեն հենց օրը գալու է քաշի, երկու անգամ քարտը չեք անում, եթե քարտի վրա գումար չի լինում, համապատասխանաբար համակարգ հետադարձ սիգնալ է տալիս, որ այս մարդը չի վճարել, ինքը կաբինետ մուտք լինելու դեպքում իրան բերում է notification, որ հարգելիս դու չես վճարել, խնդրում եմ բան անել, վճարել այսին ժամկետում, մի հատ էլ այդտեղ եմ ինչ-որ կարճ ժամկետ սահմանել, օրինակ 2-ից 3 օր, դրանից հետո եթե լի չի վճարում, իրան սահմանափակում ենք, հա, այսինքն ինքը տենց որպես այդպիսին ինքը դառնում է գիտելիքների բազա, հետագայում պլանավորում եմ ավելացնել նաև օրինակ ձեր գիտելիքների պրոգրեսը, օրինակ դապուստիմ ինչ որ դապուստիմ մասնակցում եք վեբինարին, վեբինարի արդյունքում ունենում եք ինչ որ պրոգրես, հա, միավորներ, ու լինում է տենց ինչ որ leaderboard, որտեղ որ երևում ամենաշատ միավոր ունեցող մարդը, մասնագետը, այդ էլ ինչի համար արվում, որովհետև պլանավորում են, որ լինելու է օրինակ մյուս կողմը, որտեղ լինելու են գործատուներ կամ HR-ներ, որոնք որ օրինակ տեսնելու են, որ դապուստիմ, չգիտեմ, Գեղամը ինքը դա ամենաբարձր միավորն է, ու իրան օրինակ կարան custom hire անեն, content-ի level-ը իրականում շատ mission-ի ա լինելու, Ռիճան, որովհետև պարզա չէ, որ advanced մակարդակի, օրինակ այս վեբինարը, նու իրականում ինքը ավելի շատ շուխուր էր, քան թե բան, ոչ թե բովանդակության մասնախոսք, այլ պարզա չէ, որ այս վեբինարը ուներ նաև ավելի շատ տենց PR կոմպոնենտ իր մեջ, ու համապատասխանաբար այնտեղ սենց ասած advanced component անպայման լինելու է, լինելու է նաև որպես այդպիսին օրինակ business owner-ների component, որտեղ օրինակ business owner-ը կարողանալու է ավելացնել իր internet marketology-ին, business owner-ների համար content-ը այլ ձև ա լինելու, իրանք այլ բան են տեսնելու, այնտեղ կոմունիկացիան այլ ինտենսիվությամբ ա լինելու, այլ մակարդակով ա գնալու, ու ամենակարևորը բիզնես օուները տեսնելու ա իր աշխատակցի օրինակ պրոգրեսը, դրանով օրինակ ինքը հասկանա, թե իր աշխատանքիցը որքան ժամանակն ա անցկացնում օրինակ գիտելիքներ ստանալու կամ գիտելիքներն update անելու համար։ Համաձայն եմ, Լիլ ջան, համաձայն եմ, բայց մոտեցումը հետևյալն է, ճիշտ ես ասում, այո, բայց խնդիրը հետևյալն է, էլի, որպիսի լինի տենց real case ու տենց շատ advanced մակարդակի, ստեղ նաև լինելու է այդ guest speaker, guest lecture հասկացությունը, ու տվյալ դեպքում ես մեծ հաճույքով քեզ հյուրընկալեմ, ու եթե դեմ չես լինի, քո experience-ը, քո success-ները կիսես, որովհետև նո հաստատ այն մարդով, որ միացնում է $100 գովազդ, եւ այն մարդով, որ միացնում օրինակ, չգիտեմ, $1000 գովազդ, իրանց experience-ը, իրանց success-ն ու իրանց գիտելիքներն ու մոտեցումները ու mindset-ը լրիվ տարբեր է, հա, տվյալ դեպքում ես ասեմ, էլի, իրականում, հա, ես անդդ պրակտիկայի մեջ եմ փորձարկում եմ գովազդները միացնում, տարբեր գործընկերներ ունեմ ստեղ դուրսը եւ այլն, բայց փորձը ցույց է տալիս, որ նաեւ զուտ ֆիզիկապես ժամանակը չիներ
ներում, որպիսի տենց գերհզոր բյուջեներով ու տենց շատ տենց ֆանտաստիկ, գերֆանտաստիկ advanced level բաներ մտածեմ, դրա համար ինչ-որ փոքր custom սիրում կուպուշ case-եր են լինում, հա? Եվ ուզում եմ բացել մեր վեբինարի ամենավերջի սլայդը, այս ամենավերջինն է, եւ ուզում եմ նաեւ մի հատ թեթեւ ֆիդբեք տալ ընդհանուր բովանդակության մասին. Ես կարծում եմ, որ նույնիսկ գովազդային դաթարները տենց շատ ձանձրալի չեն, որովհետև շատ մանրամասն, որպեսզի պատկերացնեք, այս վեբինարը ես երկու անգամ պրագոն եմ արել տունը, զապիս եմ արել, նայել եմ, հա? Նենց որ կարծում եմ, որ ինքը, հա, տեղ ունեմ դզելու վստահորեն, ու ես կուզեմ, որ հենց դրա մասին ինձ ասեք, բայց նաև կուզեմ, ինչի՞ չէ, սենց որ սա տակ սենց բան են անում, չէ, կուզեմ նաև տենց պատձերժվույշի խոսքեր լսեմ, որովհետև կարծում եմ, որ պատերազմից հետո ոնց որ այս ակտիվ գործունեությունը տենց մի քիչ սահմանափակել էր, ու տենց էլի կարծում եմ ճիշտ կլինի տարբեր տարիֆներով լինի, օրինակ նյութեր կարդալու համար 1000 դրամ, վեբինար պոդքասթների լսելու համար դրամ, հա, համաձայն եմ, Էդուարդ ջան, այդ տարբերակն եմ դիտարկում, բայց ավելի շատ դիտարկում եմ որպես մոնոպրոդուկտ, նաև դիտարկում եմ սենց էլի, ինչքան շատ ես ռազդրաբիծանեմ, ինչքան շատ կիսեմ, այնքան իմ համար դժվարա լինելու ամեն ենթասեգմենտին բավարարելու համար, որտեվ միանգ միտեղ մի բանը շատ կլինի, միտեղ քիչ կլինի, դրա համար սմեշնի տարբերակն եմ պլանավորել, ամեն դեպքում այդ տարբերակն էլ կդիտարկեմ, շնորհակալություն, մտածել էի, անկեղծ լինեմ, մտածել էի դրա մասին, բայց մի անգամ եւս խոստանում եմ դրա մասին կմտածեմ։ Всё, Ժողջ ջան, շնորհակալություն բոլորիդ, հիմա այս 30 հոգին, որ մնացել են, են ամենասկզբնական 60 հոգուց, դուք վիժվշիներն եք, դուք չեմպիոններն եք, ես շատ շնորհակալ եմ ձեզ, որ ժամանակ հատկացրեցիք, եկաք եւ չգիտեմ, այս ազիզորով երեկոն կիսեցիք, հուսով եմ մենք էլի լավ, օգտակար, հաճելի երեկոներ կունենանք, Եվ Եվ հա, եւ մի հատ էլ փոքր տենց call to action, եթե դեռևս մեր էջին չեք լայքել, մեր Instagram-ը չեք follow տվել կամ մեր Telegram-ին բաժանորդագրված չեք, չգիտեմ, մի քիչ ուզում եմ ամոթանք տամ, բայց տենց այդքան էլ ճիշտ չի, ամեն դեպքում տենց այդ ողջ գործողությունները կարող եք անել, ու եթե հավես ունենաք, ժամանակ ունենաք, մի հատ թեթևել review գրեք, ինչի՞ չէ, համել տենց ես կշոյվեմ։ Всё, շատ շնորհակալ